Խաղություն Աստծո ժողովրդին։ Շնորհակալ եմ Տիրոջից, որ նորից նայեմ ձեզ հետ եմ։ Մենք շատ ծանր ժամանակներ ենք ապրում ազգովին, եւ եկեղեցին չի կարող անտարբեր անցնել։ Հայաստանի մեջ եղած եկեղեցին չի կարող անտարբեր անցնել։ Եվ մեր ապրումները, բոլորս ունենք այդ ապրումները, ցավը քաշում ենք։ Կապ չունի, ում ընտանիքում զոհ կա, ում ընտանիքում չկա, բոլորս այդ ցավը քաշում ենք, սիրելիներ։ Բայց պետք է այստեղ մենք ուշադիր լինենք, որ այս ֆիզիկական պատերազմի մեջ կա հոգևոր պայքար նաև։ Սատանան ամեն մի փորձությունով պատերազմ է, պրոբլեմ է, հիվանդություն է, իր ամբողջ հարվածը գնում է հոգևոր կառույցի վրա, հոգևոր կյանքի վրա։ Սատանայի նպատակն է, որ մեզ Աստծուց հեռացնի, մեզ Աստծո դեմ հանի, ասելով, թե ես ինչ անում Աստված, սիրելիներ։ Եվ այստեղ շատ կարևոր մի, այս պատերազմը մի շատ կարևոր պես հարված է Սատանան հասցնում մեր կյանքում եղած կառույցին, հոգևոր կառույցին։ Տիմոթեոսի թղթում տեսեք ինչ է կատարում, սիրելիներ։ Առաջի թուղթ Տիմոթեոս 1:19, առաջի թուղթ Տիմոթեոս 1:19-ում Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ ոմանք հավատքի կողման է նավակոծություն կրեցին։ Այսինքն այս փորձությունների մեջ, այս պայքարի մեջ, ինչպես Հիսուսը Պետրոսին ասեց, որ Սատանան ուզում է Պետրոս քո հավատքը խալբալել, և Տեր ասեց, որ ինքը աղոթ կարեց, որ Պետրոսի հավատքը չպակասի, ամբողջ հարվածը պատերազմ է, հիվանդություն է, փորձություն է, որ քո հավատքը Աստծո վրա խալբալվի, Աստծո խոստումների վրա, Աստծո սիրո վրա, Աստծո վրա, այդ վստահությունը, այդ ապավինությունը խալբալվի, ու դու Աստծուց հեռանաս ու մենակ մնաս, որ կարողանա հափշտակել Սատանան այդ հոգիներին։ Եվ Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ այդպես լինում է, որ հոգևոր կյանքում հավատքի կողմանի նավակոծություն են կրում, այսինքն նավը խորտակվում է ծովի մեջ, սիրելիներ, նավակոծություն։ Եվ նաև այս վիճակը նաև գիտեք ինչ է կատարում, ժողովուրդ ջան, ցույց է տալիս, թե մենք այսքան տարիների մեջ ինչ ենք արել հոգևոր կյանքում։ Կարող է վազվզել ենք, քարոզել ենք, աղոթել ենք, օգնել ենք շատերին բարեգործությունների մեջ, եւ այլն, եւ այլն, բայց ինչ վիճակի մեջ է մեր հավատքը Աստծո խոսքի վրա։ Ինչպես Սուրբ Գիրքն ասում է, որ քննեցեք ձեր անձերը, արդյոք հավատքի մեջ եք, թե ոչ։ Այ հիմա քննվում է, սիրելիներ, քննվում է։ Թեկուզ դուք Միացյալ Նահանգներում եք, մենք Հայաստանում ենք, ոմանք հենց առաջի դից են պատերազմի, քննվում է բոլորիս հավատքը։ Եվ այսօր Սուրբ Հոգին մի նոր արթնություն ա բերում շատերիս մեջ, որ ինչի վրա ես կառուցել քո հոգևոր կյանքը։ Որովհետև ես մտածում եմ, սրանք դեռ այն բուն վերջի են կրիտիկական պահը չի փորձության, որով մենք պետք է անցնենք այն կրակը, և պետք է լինի հափշտակություն, որպեսզի այդ վերջի, այդ կրիտիկական, այդ փորձության ժամանակ, որ մեր հայացքը չշեղվի, ինչպես եղբայրները խոսեցին, որ կարողա մի պահ շեղվի մարդի հայացքը և լինի հափշտակություն, և ուշքի գա տեսնի արդեն հափշտակությունը կատարվել է։ Ինչպես Եղիայի օրինակով եղբայրը ասեց, որ Եղիսեի հայացքը տենց էլ չշեղվեց Եղիայից, և ինքը ինչ որ ուզում էր ինքը ստացավ, թող էս վիճակը մեզ արթնություն բերի, արթնանանք, արթնացեք, արթնանանք, և տեսնենք մենք հավատքի մեջ ենք, թե ոչ։ Եվ այսքան տարիների մեջ մեր հոգևոր կյանքը ինչ հիմքերի վրա են կառուցել, սրանք այս փորձություններով քննվում է մեր հիմքերը հոգևոր կյանքի, բոլոր հիմքերը պետք է քանդվեն։ Եվ ես կարդում եմ Հուդայի թղթից, մեզ շատ հայտնի համար եղբայրները շատ են խոսել այս մասին, 20 համարը, բայց դուք սիրելիներ, անձերնից շինելով ձեր ամենասուրբ հավատքին վրա և Սուրբ Հոգիով աղոթք ընելով,
հասուր գիրքը ցույց է տալիս ինչի վրա շինել մեր կյանքը, մեր հոգևոր կառույցը, մեր անձերը, շինեք հավատքի վրա, ամենասուրբ հավատքի վրա, եղբայրներ, քույրեր։ Եվ այսօր այդ շինարարությունն է փորձվում, ճիշտ տիրոջ խոսքերն են հիմա կատարվում, որ քամիները կբարձրանան, անձրևներ կգա, երկրաշարժ կլինի և կզարգի այդ տանը, դեմի վրայի տունը կմնա, իսկ ավազի վրա սարքվածը կքանդվի։ Մի կողմից լավ է, որ քանդվում է ոմանց, ինչ որ մենք շինել ենք, որովհետև հույս ունենք, որ նորմալ տուն ենք շինել, նորմալ հոգևոր կյանք ենք շինել, և այս կրակոտ նետերը հակառակորդի, այդ հարվածները դեռ քանդում են, լավ է, թող քանդվի սիրելիներ։ Միևնույնն է, ճանաչենք այս ճշմարտություն, տիրոջ սարքածը չի քանդվում, ամբողջ դժոխքն էլ հարձակվի, չի կարող քանդել, և եթե քանդվում է, ուրեմն ես ու դու ենք սարքել, թող քանդվի սիրելիներ։ Բայց քանդվելուց հետո չհայտնվեք հուսահատության գրկում, հակառակ փառ տվեք տիրոջը և հանձնվեք տիրոջ խոստումներին, որ նոր յուղով օծի տերը, նոր հայտություններ, հոգևոր նոր ասպարես, նոր հոգևոր կյանք, եղբայրներ, քույրեր։ Այս բոլորը կատարվում են հոգևոր աշխարհում։ Հիմա ֆիզիկականում եղբայրները ներկայացրին զուհեր, դժվարություններ, արյունայեղություն, մենք չենք կարող անտարբեր անցնել։ Գիշեր ցերեկ, մանավանդ Հայաստանում աղոթում ենք բոլորս, գիշեր ցերեկ, սիրելիներ, ամեն մի քայլին ոտքի վրա ենք, հաց ուտելու ժամանակ է, չգիտեմ, ծունկի վրա ենք, պարկած տեղն է, աղոթ կա գնում, ուրիշ երկ չկա, ուրիշ ճանապարհ չկա, Տեր ողորմություն արա։ Հայաստանի վրայով ես իմ տեսակետն եմ ասում, եղբայրներ, քույրեր, տիրոջմով ես կարծում եմ, որ Հայաստանը տիրոջ մեն առաքելություն ունի կատարելու երկրի, միսիա ունի, և այդ միսիան Տերն է առաջնորդում, Տերն է պահում, ինչքան ուզենան ջնջեն Հայաստանը, այդ միսիան պետք է կատարվի նախասահմանված տիրոջ կողմանը։ Եվ այսպես Սուրբ գիրքը ցույց է տալիս այդ ուղղությամբ, սիրելիներ, այս ճշմարտությունը, ես այն տեսակետն է, ես ինչ որ տեսնում եմ իմ հոգևոր կառույցի չափով, կիսվում եմ ձեզ հետ, Հայաստանը միսիա ունի կատարելու, և կարծում եմ Հայաստանի միսիան, ես այդպես եմ տեսնում, ավետարանչությունն է շրջակա իր շրջապատող բոլոր մուսուլման ազգերի մեջ, թե հիմա Աստված դա ոնց կտանի, դա տիրոջ գործն է և Տերը կարող է տանել։ Դրա համար Հայաստանը ես տեսնում եմ, որ չեն կարող Հայաստանին կերի բռնել, վերացնել, ջնջել, ցավեր կպաճառվի, վիշտ, ցավ, ծուկ, բայց այս բոլորը նաև ճիշտ Իսրայել ժողովրդի օրինակի պես է սիրելներ, երբ որ Իսրայելը շեղվում էր Աստծո և կուրք էր պաշտում, Բաբելոն էին սարքում իրենց կյանքում, Բաբելոնը իմաստը Բաբելոնի Աստծուն հակառակ ճանապարհն է, Տերը թույլ էր տալի, որ թշնամին գա, հալածի, արյունահեղություն և գերի տանի, և երբ որ այդ ժողովուրդը արթնանում էր և սկսում էին տիրոջ աղաղակել, Տերը իր մարդն էր ուղարկում, իր մարգարեն էր ուղարկում, և Տերը հանում էր իր ժողովրդին այդ գերությունից։ Հիմա այդ ընթացքն է, այս բոլոր պատմությունները մեզի օրինակ են սիրելիներ, և վերջի ժամանակներում Հայաստանում այդ Բաբելոնը սկսեցին կառուցել, այդ Բաբելոնը պետք է քանդվի, Բաբելոնը ների թագավորությունն է, պղծության, այդ պղծության թագավորությունն է, սիրելիներ, պետք է քանդվի, ոնց որ ընդունել են, ես պետք է փսխեն, և ես տեսնում եմ, որ այս վիճակով ամբողջ Հայաստանի հայացքը հավատացյալ թե անհավատ, աթեիստ ուղղվում է երկինք, բոլորը Աստված են կանչում, այն որ լրիվ հակառակ էին, ուրիշ ճանապարհ չունեն։ Դու գիտեք, որ վերջերում ես հիվանդացել էի, հիվանդանոցը մեր պարկել եմ մոտ մի շաբաթ, ինչ էր կատարվում հոգևոր դաշտում, այնպիսի վիճակ էր, որ հնարավոր չէ նենց մի անկյուն մտնել, մի կտոր մտքի մեջ աղոտ կանել, հաց ուտել, այդ վիճակը չէր, այս պատերազմները ստիպում էր, որ ամեն բան բացվի, և պարզ է, հիվանդներին
մենք ահոտկա ժամ էին նշանակել։ Դուրս էին գալի միջանցք, հիվանդանոցի, և հայտարարում էին, որ ահոտկի ժամ է։ Եվ հիվանդները հավաքվում էին, սիրելիներ, հավաքվում էին միջանցքում, հորդորում էին, ժողովուրդ, ասում են, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մեր պապերը, մեր հայրերը միայն զենքով չեն հաղթե թշնամուն, հավատքով են հաղթե, տիրոջ անունն են կանչե։ Դուք քրիստոնյա եք, դուք տիրոջ անունը պետք է կանչեք, թե չպետք է կանչեք։ Եվ այսպես աղոթում ենք ամեն օր ժամ կար միջանցքում հավաքվում ենք, հիվանդները գալիս են, կայնում են երիտասարդ, ծեր, սիրելիներ, արդեն այդ ժամանակներն է, թաքցնելու, պահելու, բախկվելու, թաքնվելու ժամանակ չի, ամեն բան պետք է օգտագործել տիրոջ փառքի համար։ Եվ այդպես իրանց իհարկե չափով եւ վերջում հայ մեր աղոթքով մենք վերջացնում ենք, սիրելիներ, հենց իրանց առաջ մենք օրհնում ենք հացը, Աստված մի կտոր հաց ա տվյաս մենք, մարդիկ այսօր սոված են պատերազմի դաշտում, ով պտի աղոթի մեր զինվորների համար։ Եվ այսպես միայն այդ հիվանդանություն չէ, մենք լուրեր ունենք սահմանից, հենց առաջիկից, այդ ճակատային մասից, մենք եղբայրներ ունենք, որոնք աղոթում են, որոնք նույնպես վկայում են, որոնք ժողովրդի հայացքը զինվորների ուղղել են տիրոջը, աղոթք ա գնում, սիրելիներ, փառավորվի տիրոջ անունը, փառավորվի տիրոջ անունը։ Եվ այդ հայացքը, որ ուղղվում է երկինք, անգամ գեներալները այն կրիտիկական պահի մեջ, որ էլ ելք չկա, շրջափակման մեջ են, զինվորներին հանում են աղոթքի, այդպիսի վկայություններ ունենք, ասում են աղոթենք, ուրիշ ճարճ չկա, և Տերը դուր է բացում, ինչքան շրջափակումներից դուրս են եկել, վկայություններ կան, սիրելիներ, որ աղոթել են, զանգել են, եղբայրներ աղոթեք, շրջափակում է, և այդ զինվորները ուրիշ ելք չկա, մենակ աղոթք են խնդրում, և մի քիչ հետո զանգել են, որ ելք է բացվել և փրկվել են այդ ժողովուրդը։ Փառավորվի Տերը, այս ֆիզիկական պատերազմը մեզ տանում է ավելի հաստատելու վեմի վրա, մենք այդպիսի շապատվա մեջ պաշտամունք ունենք տիրոշմով, եկեղեցին վեմի վրա, ճիշտ այդ շինարարությունն է տանում Սուրբ Հոգին, ձեր անձերը շինեք ամենասուրբ հավատքի վրա, անձերը շինել վեմի վրա նույն բանն է, և դա տիրոջ խոսքն է, սիրելիներ։ Այո, ես այդպես եմ մտածում, այդպես եմ տեսնում, որ Հայաստանը առաքելություն ունի, և այդ առաքելությունը պետք է կատարի։ Կարծում եմ, այդպես իմ տեսակետը, որ այս բոլոր նեղությունները ստիպում են հայ ժողովրդին, որ տիրոջ անունը կանչեն, իրանց հոգու աշխարում մի բան տեղավորվի, որ Հայաստան Աստված ունի, մեր հայրերը Աստվածը կանչե և Աստծմով են փրկվել։ Այս գործն է անում Աստված հայ ժողովրդի մեջ, սիրելիներ։ Եվ ես այդպես եմ տեսնում, որ ումը ինչ-որ սահմանված է, տիրոջից այդպես պետք է լինի։ Անգամ հին կտակարանում Տերն ասեց գրե, ով սրով պետք է ընկնի, ով ծովի մեջ պետք է խեղդվի, ով ժանտախտով, այդ վիրուսով պետք է մեռնի, գրված է, սիրելիներ։ Եվ եթե մարդը պետք է ապրի, այդ մարդին, այսպես ավտոմատը դնեն ճակատին, կրակեն, այդ մարդը պետք է ապրի։ Աստված ինքն է որոշել մարդի տարիները, կյանքը, սիրելիներ։ Հորդորում եմ, որ մենք մեր ուշադրությունը ուղղվի, մենք վեմի վրա ենք, այս փոթորիկները, որ հիմա հարվածում են մեզ, չեմ կարծում, որ դուք Միացյալ Նահանգներում եք ու այս փոթորիկները ձեր չեն հարվածում։ Հարվածում են, սիրելիներ, դուք չեք կարող անտարբերանցնել, ինչպես եղբայրները վկայեցին։ Եվ այս հարվածները նրա համար են, այս փոթորիկների հարվածները, ինչ է կատարվում քո հոգու աշխարում, որը աղոթում ենք, թշնամին ավելի է կարծես զորանում, բայց մեր հավատքը մնում է տիրոջ վրա, թե մեր հոգին խռովում է Աստծուց, թե մեր հոգին հեռանում է Աստծուց, ուրիշ ճանապարհներ է փնտրում,
թե մեր հոգին Աստված հեռու պայի ապստամբության է գնում Աստու առաջ, ուրեմն այս արթնությունը մենք տեսնենք սիրելիներ, եւ մերժենք այդ սատանայի սատերը, եւ ավելի մեր անձերը, սա մեր կողմն է, սա մեր ընտրությունն է, ընտրության ճանապարհով հաստատել ավետարանի հավատքի մեջ, սիրելի եղբայրներս, քույրերս, Տերը թող ձեզ օրհնի այս գործը, հոգևոր աշխարհում Սուրբ Հոգին կատարում է։ Իհարկե, մենք ֆիզիկական պատերազմի մեջ ենք ազգովին, կարծում եմ, որ բոլորս դա տեսնում ենք, բայց այս ֆիզիկական պատերազմի մեջ, այս հոգևոր պատերազմը կա, մենք չպետք է, ասենք սովորական աշխարհիկ մարդը, նա տեսնում է միայն ֆիզիկականը, բայց մենք տեսնում ենք հոգևորը, ես փոթորիկներով սատանան ինչ է ուզում անել, և որն է մեր գործ այս պատերազմի մեջ, այս փորձության ժամանակ, այս հայազգի փորձության ժամանակ, որն է մեր գործը, ավելի մեր անձերը վեմի վրա, Աստծո խոսքի, Աստծո խոստումների վրա, Հիսուսի այրունով կնքված խոստումների վրա կառուցելն է, հաստատվելն է հավատքի մեջ, որ սրանից հետո ինչ վիճակ է լինի, մեր հայացքը չկարողանա ակնթարթ անգամ շեղել ճշմարտությունից, նա դանելի մեր առօրյա կյանքը, մեր շնչառությունը, որ հափշտակության ժամանակ էլ մենք միանանք Սուրբերին, սիրելիներ, Տերը թող օրհնի եղբայրներ, քույրեր, սա հոգևոր ընթացքն է, որ ես տեսնում եմ Տիրոջ հոգով, ինչ որ տեսնում եք, կիսվեցի ձեզ հետ, փոխանցեցի Տիրոջ շնորհքով, և այս դժվարությունների մեջ ամենակարևորը, որ մենք արթուն լինենք, որ նավակոծություն չկրենք հավատքի կողմանեն, և եթե ոմանք կրել են արդեն, հորդորում եմ, մի հուսահատվեք, սա ուղղակի մեր վիճակն է բացում, արթնացնում, նորից հանձնվենք Տիրոջ խոստումներին, չհանձնվենք պրոբլեմներին, սիրելիներ, ինչ են ասում մեր զգացմունքները, զգացմունք ունենք, այդ զգացմունքները խոսում են մեզ, այդ թելադրում են, ինչ է ասում մեզ երևույթը, և գերագույնը ինչ է ասում Տիրոջ խոսքը, ինչ է ասում Տերը, ուրեմն մենք չկառուցվենք զգացմունքների վրա, մենք չկառուցվենք երևույթների վրա, այսրանք հիմա քանդվում են, ովքեր կառուցվել են, քանդվում են, սիրելիներ, մեր անձերը Սուրբ Հոգի վեմի վրա է հաստատում, Աստծո խոսքին հաստատ հավատալու վրա է հաստատում, սրանով մենք թե ֆիզիկական պատերազմ ենք հաղթելու, և թե հոգևոր պատերազմը, Աստծո ժողովուրդը բոլոր ժամանակներում, հին ուղտից սկսած, նոր ուղտով վերջացրած, նրանք են կայուն մնացել և հաղթություն բերել Աստծո ժողովուրդին, Իսրայելին, ովքեր որ վեմի վրա, Աստծո խոսքի վրա հաստատված են եղել, սիրելիներ, և նրանք են հորդորել ժողովուրդին, որ մի ընդունեք սատանայի մտքերը, մի ընդունեք թշնամուխ խրատներն ու խորհուրդները, Տիրոջ անունը կանչեք, մարգարեները դուրս են եկել, Աստծո մարդիկ և ժողովրդին հորդորել են, և ժողովրդի հայացքը ուղղվել է երկինք, սիրելի եղբայրներ, քույրեր, թող Տիրոջ անունը փառավորվի, ուրեմն հավատքը պահենք մինչև վերջ, ավետարանի վրա եղած հավատքը, բարի պատերազմը պատերազմենք, ընթացքը կատարենք, ընթացքը որն է, քո պաշտամունքը, քո Աստված պաշտությունը, շարունակի, սիրելի եղբայրը, սիրելի քույրես, այս պրոբլեմները թող այդպես չխաթարեն մեր կապը Աստծո հետ, չխալբալեն, թող շարունակվի մեր ընթացքը, պաշտամունքը, մենք Տիրոջն ենք պաշտում, ապրենք, թե գնանք այս աշխարհից, մենք Տիրոջն ենք պաշտում, և Տիրոջ խոսքի վրա հավատքը պահենք մինչև վերջ, և սատանան մռնչող առյուծի պես պտտող չի կարող ամենատկար քրիստոնեային կուլ տալ, որ հավատքը պահում է, թող Տիրոջ անունը փառավորվի, մենք որ հիմա պետք է աղոթք անենք, սիրելիներ, իմ մեջ այդ տեսիլքն է, որ մեր հոգևոր, իհարկե մենք բոլորս
տրամադրված ենք աղոթելու, որ պատերազմը կանգնի, այո, եւ ամեն, ես էլ եմ այդպես տրամադրված, բայց առաջին ամենակարևորը, որ մեր հոգու աշխարհում այդ կառույցը հաստատվի, այդ հավատքի կառույցը, մեր անձերը հավատքի վրա կառուցվի, այսինքն Աստծո խոսքին հաստատ հավատալու վրա, եւ դա մեր փրկությունն է, դա մեր հաղթությունն է, դա մեր ամեն օրվա հանգստությունն է, խաղաղությունն է սիրելներ բոլոր վիճակների մեջ։ Առաջ հոգևորը թող կատարվի, եւ աղոթում ենք, որ այս արյունահեղությունը դադարի, սիրելի եղբայրներ, քույրեր, Հայաստանը միսիա ունի կատարելու, եւ այդ միսիան միայն Տերը կարող է բերել, հասցնել այդ առաքելությունը, որ կատարի բոլոր մարգարեները, բոլոր սուրբերը, անգամ մեր Տեր Հիսուսը, երբ որ իրանք միսիա ունեին կատարելու, ամենավառ օրինակը մեր Տեր Հիսուսն է, ինչքան ուզեցան քարկոծեն, տարան, որ Ժայռից գահավեժ անեն, ինչքան ուզեցան սպանեն, նա միսիա ուներ կատարելու, իր միսիան պետք է կատարվեր, եւ այդպես էլ իրանք չկարողացան։ Հայաստանը միսիա ունի, առաքելություն ունի, եւ այդ առաքելությունը դրված է Հայաստանի առաջ։ Աղոթենք, որ այդ առաքելությունը կատարվի Հիսուսի անունով, Սուրբ Հոգու նշաններով, հրաշքներով, հայտնություններով, Տեր իր խոսքը հաստատի հրաշքներով ու զորություններով։